Բաքվում մոտավորապես 1 շաբաթ մնացել եմ։ Կարակել էին այս ոդկիցս մտել էր, փորս տրաքսրը դուրս էր եկել պատրոնը։ Ծեծում էին, տոկ էին տալի, ձեռքերս են վառել, ասի եթե պետք է մնաս երկուսով իրար հետ ստե անիմաստ մանանք, ինձ ես կխփեմ, որ մեղքի տակ չեմ մնա։ Գյուղապետին զանգեցի, խափեց ասես քո մոտ եմ, օդկրակի քեզ գտնեմ, այնքան օդկրակել տվես, պատրոններս է բրծավ, մնացի այդտեղ։ Ես ճիշտ ասեմ չի ուզում ինքնս մանել էլի, Ղարաբաղի բնակիչներից մարդ կար, որ իրանց երկրից տարիքով մեծ էր։ Կամավորագրվել եմ, ինքնակամ գնացել եմ, մասնակցել եմ նաև քարորիային, այդ ժամանակ զինծառայող եմ եղել արդեն զորացրվելու ժամանակներ։ Տանն եմ եղել, եթե ճիշտ եմ հիշում, կիրակի էր օրը, աշխատանքային օր էլ չէր, իսկ այդ որոշումը ոչ թե այտենց մտածել եմ եկել եմ այդ որոշման, իմ մոտ ներքուսն հենց ա եղել, որ եթե կա ինչ-որ տենց վտանգ, քննարկման ենթակա ինչ-որ բան չի, որ արդյոք արժի պետքա թե չէ, եթե կա, ուրեմն պետքա մասնակցել։ Առաջ օր գնացի, հետո ուղարկեցին, վայնկոմատից չթողեցին, երկրորդ օրն եմ գնացել ենք սկզբում Ստեփանակերտ, Ստեփանակերտից հետո մեզ ուղարկել են, ի սկզբանե որոշել ենք, որ գնանք դեպի Թալիշ մատակցի ուղղությամբ։ Երբ որ հասել ենք այնտեղ արդեն, եթե ճիշտ եմ հիշում, Թալիշը չեզոք գոտի էր արդեն, մոտ մի 4-5 օրի կարգի երևի այդ Թալիշի անտառներում ենք եղել, որից հետո հետնահանջով դեպի Մադաղից ենք իջել, հետո ընդհանուր գունդը վերջում արդեն էլի նորից հետնահանջ երբ որ եղել է, արդեն վիրավորներին վերցրած, արդեն 4-րդ գումարտակից վիրավորներին վերցրած ոտքով այդ եղնիկների այդ դիկով տենց հետ են գնացել դեպի Ստեփանակերտ, որից եթե ճիշտ եմ հիշում 2-3 օր հետո նորից տեղափոխվել ենք արդեն Հադրութի շրջան, Արբուլախ գյուղ։ Եթե ճիշտ եմ հիշում վիճակը լավ չէր, արդեն գյուղից էինք ոնց որ դիրքը պահում, դիրքերին Հադրութի չենք ասել։ Արբուլախում վիրավոր ունեցանք, վիրավորին պետք է հետ տանենք, ուղղակի դիրքերը նենց էր, որ ինքը խրամատ չէր, մարտական դիրքեր չէր էլի, ոնց որ շենքեր չէր, այսինքն տներ էին սեփական էլի, տների այդ մարտական գործողությունները տների մեջ էր էլի տեղի ունենում, որ վիրավոր ունեցանք, վիրավորին հետ տանելու համար այսպես էր, ճանապարհը ինքը բարձր դիրքում էր գտնվում դիտարկվող, համ բաց կետեր, համ բարձր կետեր, բայց դա էր միակ ճանապարհը էլի, մնացած այսպես ասված, որ կարայինք ինչ-որ հետնահանջ կամ չգիտեմ ինչ-որ գործողություն անենք, պետք էր սետկաներ էր էլի, ցանկապատած էր, այդ ցանկապատի վրայով թռնել, ծառերի թփերի վրայով, բան, դե մենք կարայինք, բայց վիրավորին չենք կարա էլի անդադ չբրտենք, որ բանը հասավ վիրավորին հետ տանելուն, արդեն կիսվանք, ոնց որ մի 4 հոգով վիրավորին գնացինք, որ հետ տանենք, մնացած անձնակազմին էլ չթողեցինք այդ ճանապարհով գան, որտեվ բաներ էլի, ոնց ասեցի, դիտարկվող վտանգավոր կետ էր։ Այդ հետ նահանջի ժամանակ վիրավորին տանելուց ինձ էլ են վիրավորում, մեկը վիրավորին է տանում, մյուսը, որ 4-ով գնում ենք էլի, մյուս տղան գալիս է իմ մոտ, դե գալիս է, իմ մոտ գալիս է Կարենը, ինքը ոնց որ, ոնց ասեմ, իմ երևի կես ջանին էր էլի, ինքը համ փոքր մոքր էր, ֆիզիկապես չէր կարող էլի ինձ գրկել տանել, բանը ասավ նրան, որ մնաց մոտս, երկար համոզելուց հետո ասեցի, որ ինքն էլ նոր ամուսնացած էր, մի երեխա ուներ, երկրորդը արդեն պետք է ծնվեր, ասի իմաստ չկա էլի, որ մնա իմ մոտ, եթե կարա իշնի, եթե օգնություն մարդ կգտնի, որ օգնության գա, հետ իր հետ միասին ինձ վերցեն, թող գա, հակառակ դեպքում այն որ պետք չի էլի այստեղ մնա։ Երկար համոզելուց հետո այն որ չէր համոզվում, ճիշտն ասեմ, ինչի որ տենց համոզեցի, ասեց հա լավ, օքեյ, ինքն էլ չէր կարող գնալ, ասի եթե պետքա մնաս երկուսով իրար հետ ստե անիմաստ մանանք, ինձ ես կխփեմ, որ մեղքի տակ չեմ մնա։ Այդտեղ երևի մնացել եմ 7 օր, այդ ինքը պտղատու ծառեր կային, մի քիչ դիք տեղ էր ու տուն էր երևի մի 40 մետր այն կողմի վրա։ Ինձի կարակել էին այս ոդկիցս մտել էր, փորս տրաքսրը դուրս էր եկել պատրոնը։
7 օր սնվել եմ այդ ծառից ընկած մրգերով, այդ նուռեր ու խնձորեր ու տեղանքային է երևի աստծուց էր, որ համեդիք էր, որտեվ ընկնում էր, ես ֆիզիկապես ոչ կարող էի կանգնել, ոչ բան անել, էլի ընկնում էր գլորվում էր իմ մոտ, տենց ոնց որ օգնում էր էլի այդ բային։ Հետո 4-րդ օրը մի կերպ տենց վիրակապեցի ես ինքնուրույն, երբ որ բան արեցին, կրակեցին, այս ոտքից վերև կոշիկի շնորհքով ձիգ կապեցի վերքից դեպի վերև, որ արնահոսություն չունենամ, մեկ էլ մայկայով ու գոտիովս այս վերքս կապեցի, որ արնակամ չլինեմ, էլի։ Մի 2-3 օր հետո արդեն մի կերպ կարողանում եմ սողամ դեպի այդ գյուղացիներից մեկի բնակարանը, այնտեղ ալկոհոլ, քաշած արաղ լինում։ Վիրակապելու բանը այդ պերևյաս կանելու համար ինձ այտենց լցնում եմ վերքի վրա, որ դեզինֆեկցիա լինի, չգիտեմ ինչքան ով ճիշտ եմ էլի։ Նոր ինչ որ սրբիչ եմ այդ տան մեջից գտնում, ինչ որ նոր սրբիչով դնում եմ, մինչև այդ ճիշտ եմ հիշում, մի գիշեր կամ 2 գիշեր այդ տան մեջ եմ անցկացրել, գալիս են արդեն իմ հետևից էլի։ Այդ ընթացքում էլի բաներ ալնում։ Հերոսից մեջ դες հայրատկա լինում է այդ ընթացքում։ Այդ ճիշտ է, ես մի 3 օր ունեցել եմ մարտկոցը հերիք էլ ոնց որ 3 օր կարացել եմ բան անեմ, բայց ռիսկ չեմ արել, էլի տուն զանգեմ ինչ ասեմ, կամ զանգեմ ասեմ ինչ հետևանք ունենա, չեմ ասել, բայց կապի եմ եղել, կարացել եմ զանգեմ այդ Ղարաբաղի 911, դե այդ վաղ կապերը շատ դժվար էր, էլի, այտենց օրվա մեջ մի քանի անգամ կամ գար կամ գնար բան էին անում, ճնշում էին կապերը։ Ինձի գյուղապետի համարը տվին, ասին որ տարածքում է զանգի իրան, թող գա քեզի վերցնի։ Գյուղապետին զանգեցի, խափեց ասես քո մոտ եմ օդ կրակի քեզ գտնեմ, այնքան օդ կրակել տվեց, պատրոններս է բրծավ, մնացի այդտեղ։ Ես աստվածավախ եմ, ես ճիշտ ասեմ չի ուզում ինքնս մանել էլի, ես պատկերացնում էի, որ ինչա լինելու, ես պատրաստվել էի նրան, որ ես գերի չեմ ընկնելու, բայց ես չեմ ինձ սպանելու։ Երբ որ արդեն կհայտնվեն այդ թշնամի ասվածը, կկրակեմ երկուսին էլ իմ հետ կտանեի, այդ ժամանակ էլ ինձ կկրակեին, էլի։ Բայց քանի որ այդ վերոհիշյալ գյուղապետի դեպքը լինում է, ես մնում եմ առանց փամփուշտ, ոնց որ արդեն մնում է, չգիտեմ, բախտիքմ հաճույքին, էլի, թե ոնց կլինի։ Կա սամս։ Hey, ջախբեր։ Հալուսն եմ եկել վերջը, ցույց մեր գրավաստանգը։ Հա? Մեր գրավաստանգը ցույց։ Ցույց չես տալի։ Նոր եմ գրավել ձեռքերով։ Մտել էին ուղղակի տանել այդ հալանելու այդ գրաված տարածքներ, ինձի տան մեջ գտան տենց կիսա անգիտակից վիճակում ու տարան իրանց հետախոսական վայր սկզբում, քանի որ էպիկերով քեզ այդ ժամանակ իմ լավն էր, իմ մոտ ռացիա կար բան, մտածում եմ որ ես պահեմ, բայց քանի որ թե քարորիայի վաղտ, թե որ ի սկզբանե գնացինք Մադաղայից, հասկացանք էլի ինչերն ա որ մեզ պետք է, ինչերն ա մեզ խանգարում, էլի դրա համար նոր կետը գնալուց արդեն պայման ենք դրել ստակ, որ մեզի ապահովում է քեզ ինչ էպիկերովկով կամ ախպեր չենք ուզում էլի ուղղակի անիմաստ ներկա գտնենք, եթե ներկա պետք է գտնվենք, օգուտ պետք է տանք էլի, եթե չէ, ուրեմն չգիտեմ, համարեք դիզերտիրենք, համարեք փախնում ենք, ինչ ուզում ենք համարեք, անիմաստ չենք ուզում գանք։ Մի խոսքով շատ դժվարությամբ հասանք մեր ուզածին, էլի, թե լավ էպիկերովկ են այդ բրոնեժիլետը զենքերը, թե ռացիան բանը մնացածը ունեցանք։ Հետո բայց այդ ընթացքը իմ վայնի բիլետի մոտ է էլ է, այտենց կարացա համոզեմ, որ բիլետումս գրած է էլի, որ սովորական շարքային եմ, սպա չեմ էլի։ Դրանից հետո տարան իրանց ազգային անվտանգություն, Բաքու արդեն Բաքվում մոտավորապես 1 շաբաթ մնացել եմ, հետո որից հետո արդեն Արդաղան, եթե ճիշտ եմ հիշում, այդ տարածաշրջանի անունը, այդտեղ ինչ-որ տերորիստների համար բերդուն էին էլի պատրաստած, տարել են այդտեղ, ընդհանուր 55 օր գտնվել եմ գերության մեջ էլի։ Այնտեղ հայեր էլ կային, մենք սենյակում, սենյակ չէ, խուցում 4 հոգի հայ էինք, 4-ս էլ վերադարձել ենք,
Հետո այսպես էր այնտեղ որ հանկարծ ինչ որ տեղափոխություն, հարցաքննություն տանելու եւ այլը միշտ աչքերը կապում էին, էլի։ Արդեն մնացած խոցերում ով կար կամ ինչ կարգավիճակ էր կամ տեղանքային առումով չենք տեսել։ Բա ծեծում էին, տոկ էին տալի, ձեռքերս են վառել, չգիտեմ, ինձի հիմնականում համեմատած եթե կարելի է համատական մտցնել, ավելի մեղմ են ելել, որտեվ ես լավ վիճակի չեմ եղել, էլի։ Ուրիշներին ավելի բարդ էլի, այդ թե այդ նույն ծեծելը, թե այդ ինչ որ տանջելը էլի, այդ ամեն ինչը։ Մինչև գերի ընկնելն էր ամենադժվար պահը, գիտեք որն է, գիտակցորեն այն բանին գալը, որ դու հիմա ողջ ես, դու կարաս ապրես, բայց դու չես ապրելու։ Այդ մտքին գալն է եղել ամենադժվարը, որտեղ դու գիտես հիմա ողջ ես, առողջ ես, վատակույն դեպքում խնդիր կունենաս, ասենք, չգիտեմ, մի քանի օրգանի կամ վերջավորության հետ, բայց դու նաև ռեալ գիտակցում ես, որ չի լինելու այդ լավ դեպքը, էլի, այդ վատագույնը արդեն լավ դեպք որպես կոմոդ չի լինելու, էլի։ Գերության մեջ ընկնելուց հետո էլ արդեն դե սենց ասեմ, քանի ողջ էինք, հույսը կարող գալու ենք, էլի, եթե հետ չէին տալու, կոպիտ ասած, մեզ իմաստ չկար պահելու, որտեվ այդ պահելը ծախս էր իրանց համար, ամեն ինչից խոսացել ենք։ Մանկությունից ով ինչ կենթանի է պահել, մինչև, չգիտեմ, այս վերջերս ով ինչ գործով էր զբաղված, այդ ամեն ինչից հասցրել ենք խոսանք, էլի։ Իմը ինձ առողջ եղել, մի հոգի պապիկ ա եղել, որ հադրութից ենք դե, ու էլի կամավոր տղեկից երկու հոգի հետս։ Ամենավատ վիճակում ես եմ եղել այնտեղ, բայց միշտ ես եմ ասել տղեկ դուխով, այն կարգին հաղորդման մեջ այն պապին որ գալիս ասում եմ մուտիլով կանեմ սաղիդ գլուխը ջարդեն, այդ բձեն ես էի ընդ էլի։ Ընդդից մեկ ներվային անում ես սկսում էի բան ասել, գալիս են դե ես վիրավոր ընկած, ինձ ձեր չէին տալի տղեկին։ Ոչ մեկին չեն ասել, որ գնում եք, այդ գնալու պահը մենք մեր մեջ ենթադրություններ ենք արել, որը էլի նենց չի եղել, որ իմացել ենք հաստատ գալիս ենք Հայաստան, էլի։ Խցում նստած լինենք ու կան միանգամից սաղին տանեն, էլի։ Դե երկու էլ կա, կամ տեղափոխում են ինչ-որ այլ տեղ, կամ մենք մեր մեջ այդ մեր լավատես կողմը պատկերացնում եմ, որ հետ են ուղարկում, էլի։ Այդտենց ուղակի այդտենց բռնեցին ու տարան բան, արդեն ինքնաթիռի մեջ հասկացանք, էլի, արդեն ազնագազմա հայեր էին, արդեն հետ եկանք Երևան, այդ ժամանակվա Արցախի նախագահը եկավ մեզ դիմավորեց իր ծննդյան օրների միջալոց համել այդ օրը, ոնց ասեմ, փրկվանք։ Աննկարագրելի բան է, էլի, ոնց ասեմ, ինչ որ մեկը որ կյանքում ատամի ցավ չունեցե, բացատրես ատամի ցավը ինչ է, էլի, չի հասկանա, չէ, կամ չգիտեմ ինչ որ էմոցիա է, որ ապրելա պետք, չես կարող բացատրես, էլի, կամ ինչ որ ծեպը նույնագրես։ Ուղղակի եկա ու միացա կյանքին, չգիտեմ, բուժվեցի, վիրահատություններ տարա, ընդունվեցի աշխատանքի ու չգիտեմ, այտենց անցա էլի միապաղաղ կյանքի, այտենց ինչ-որ հատուկ նորություն բան, կամ նենց բան, որ առաջ չէի անում, հիմա եմ սկսել անել, դե ես փոփոխություններին հեշտ եմ հարմարվում, դժվար էր այնքանով, որ մոտավորապես 2 տարի չեմ կարողացել քայլել, այդ կաստիլներով եմ եղել, հետո արդեն չալիկով եմ եղել, բայց ոնց որ քիչ-քիչ ազդուրվել եմ։ Իսկ վերջում ինչպես կամփոփեք, եթե նկարագրելու լինեք ինչը պատերազմը։ Այսպես ասեմ, էլի պատերազմը ոնց որ մեր ժողովրդին էլ ու իրանց էլ ինչպես նույն մենտալիտետով մեծացրել են։ Մենք մեծացել ենք, որ մեր համար թուրքը, ադրբեջանցին վատն է, իրանք մեզի միշտ սպանել են, ցեղասպանություն եւ այլը։ Նույն ազնվությամբ, նույն պրինցիպով էլ իրանք են մտածում, իրանք են մեծացել, որ մենք իրանց ենք ցեղասպանություն արել, մենք իրանց հողերն ենք խլել, նույն պրինցիպով թշնամություն, այդ ձև թշնամաբար մեծացրել են։ Ճիշտ է, հարցը նրանում է, որ իրանք ճիշտ չեն, այդ ճշմարտությունը որ նայում ես, ասենք Ղարաբաղի բնակիչներից մարդ կար, որ իրանց երկրից տարիքով մեծ էր, բայց բանը նրանում է, որ մարդիկ այդպես մեծացել են ու թշնամացրած, ոնց որ այնպես է դրված այդ թշնամությունը, այդ ամեն ինչը, որ եթե հանգարց
ինչ որ պահել կա չի կարող ինձ թվում էլի ինչ որ տենց համերաշխություն բան լինի, որտեվ այդ գաղափարով մեծացած մարդուն բացատրել, որ գիտես ինչ, այսպես չի, այսպես է, քիչ դժվար կլինի էլի։